Պետական ճարտարագիտական համալսարանի դասախոսների աշխատավարձը կախված է նրանց դասախոսությունների ու կոնսուլտացիաների քանակից։ Մինչ այժմ արտալսարանային եւ լսարանային դասախոսությունները գումարային միևնույն չափով են գնահատվել։ Հիմա ժամավճարների հաշվարկը փոխվում է, արդյունքում նվազեցնելով դասախոսներից շատերի աշխատավարձի չափը։ Դասախոսության ժամը հիմա ավելի շատ կարժենն է, քան կոնսուլտացիոնը, գործնական դասախոսություններն էլ ավելի բարձր կվճարվի ստուգարքի ժամանակից։ Նույն դասախոսը անում է գործնական աշխատանք գրատախտակի մոտ կամ էկրանով, հա, մյուս դեպքում նա գալիս է հնական առաջադրանքները, հա, ստուգման թերթիկներ բաժանում է, նրանք կատարում են աշխատանք, վերջում տանում է, ստուգում է։ Աշխատաժամերի այս տարբերակումը դասախոսներից շատերը ազնիվ են համարում, բայց արդյունքում աշխատավարձերի նվազումը ոչ։ Ասում են, բուհը ֆինանսական կոլապսի առաջ է կանգնած, ինչը ռեկտորը փորձում է լուծել պրոֆեսորադասախոսական կազմի հաշվին։ Մեր համար ամենավիրավորականը կամ ամենաանընդունելին այն է, որ դա կատարվում է այսպես կոչված բարոփոխումների շվարշի ներքո։ Արա Ավետիսյանը այս կարծիքը չի կիսում, ասում է ոչ թե ազնիվ խոսքը, այլ պարզ հաշվարկներն են ցույց տալիս, որ խարդախություններ չկան։ Ռեկտորի բերած փաստարկները ֆիզիկայի ամբիոնի վարիչ Աշոտ Խաչատրյանը անդրամաբանական է համարում։ Վստահ է, համալսարանը կանգնած է քայքայման շեմին։ Դա նման է հետևյալին. Երբ որ 4 ենթադրենք ակ ունեցող մեքենան, առաջարկվում է քշվել 3 ակով։ Դասախոսները պնդում են, որ ռեկտորի անձի դեմ որևէ բան չունեն, բայց պայքարը շարունակելու են։ Արա Ավետիսյանի քայլերի նպատակն էլ մնում է նույնը. ով ինչքան աշխատի, այնքան էլ կստանա։ Աննա Գրիգորյան, Սյուզան Չիչակյան, Նորայ Շարբացյան, ժամը լրատվական։